սիրտնի ռիթմիկ կծկումների շնորհիվ արյունը մատակարարում մարմնի բոլոր օրգաններին եւ հյուսվածքներին, սակայն լինում են դեպքեր, երբ կծկումների հաճախականությունը փոխվում է, այսինքն առաջանում է սրտի ռիթմի խանգարումներ։ Այսօր մասնագետի հետ կխոսենք հենց այս երևույթի մասին, կփորձենք հասկանալ, թե ինչ բարդություններ դա կարող է առաջացնել։ Նախքան բուն թեմային անդրադառնալ, առաջարկում եմ դիտել տեսանյութը, որը կներկայացնի սրտի ընկերների կարևոր սննդատեսակների ցանկը։ Առողջ սիրտ ունենալու համար առողջ ապրելակերպը պարտադիր նախապայման է։ Ինչն էլ ենթադրում է նաև ճիշտ սննդակարգ։ Ձեր ռացիոնում ներառեք օմեգա 3 պարունակող սննդամթերք՝ ձուկ, սաղմոն, սկումբրիա, ծովատառեխ, իշխան։ Մի բուրոն դեղենը կարող է շատ արագ հագեցնել ձեր քաղցը և շատ օգտակար լինել սրտին։ Հատապտուղները ևս լեցուն են սրտի համար անդրաժեշտ ֆիտոնուտրիտներով և լուծվող բջջանյութով։ Փորձեք շիլայի կամ յոգուրտի մեջ ավելացնել հապալած ելակ կամ ազնվամորի։ Ինչպես գիտենք, վարսակածավարը սննդարար նյութերի մի ամբողջ գործարան է և սրտի անխափան աշխատանք ապահովելու մասին ևս չի մոռացել։ Կարմիր գինին նույնպես սրտի լավագույն բարեկամն է, օրինակ 1-2 գավաթ գինին կբարելավի ձեր սրտի աշխատանքը։ Կարմիր, դեղին և նարնջագույն բանջարեղենը, օրինակ գազարը, քաղցր կարտոֆիլը, կարմիր պղպեղը և դդումը հարուստ են սրտի համար առողջարար կարոտինոիդներով, բջջանյութով և վիտամիններով։ Սպանախը սրտի համար ևս հզոր միջոց է, խորհուրդ է տրվում աղցանների մեջ այն հազարի փոխարեն օգտագործել։ Սրտի ռիթմի խանգարումների, դրա առաջացման պատճառների և բուժման մեթոդների մասին կխոսենք սրտաբան, արիթմոլոգ, էլեկտրոֆիզիոլոգ Հերմինե Պողոսյանի հետ։ Բարի լույս, Հերմինե։ Բարև ձեզ։ Ինչպես է հնարավոր զգալ, որ դու ունես սրտի ռիթմի խանգարում։ Հնարավոր է առաջին հերթին գանգատի միջոցով, բացակները սովորաբար ունենում են սրտխփոցներ, երկրորդ հերթին պարզագույն պուլս հաշվելու միջոցով, դա կարող է լինել և սովորույթային, և ճնշում չափելու ժամանակ, և երրորդը ռիսկային խմբի մարդիկ սովորաբար ունենում են այսպես կոչված պարտադիր հետազոտություններ, սկրինինգներ, որոնց ժամանակ կարող են հայտնաբերվել խնդիրները։ Սրտի ռիթմի երկու տեսակի խանգարումներ կան, որոնք են դրանք։ Գոյություն ունի երկու մեծ խումբ արիթմիաների՝ սրտի արագ աշխատանքներ, տախիկարդիաներ և սրտի դանդաղ աշխատանքներ, բրադիկարդիաներ։ Սկզբից եկեք խոսենք դանդաղասրտությունից, ինչից է սա առաջանում։ Պատճառները կարող են լինել խիստ տարբեր՝ սրտի իշեմիկ հիվանդությունը, կրած ինֆարկտը, փականային խնդիրները, առանց որևէ պատճառի բնածին առաջացող պաշարումներ, կոչված բլոկադաները, որոնք բերում են սրտի դանդաղ աշխատանքի, կարող են լինել նաև արատներ, որոշակի տեսակի բարձր ճնշումները, որպես հետևանք տարիքային փոփոխությունները և այլն։ Իսկ որն է տախիկարդիայի առաջացման պատճառը։ Գոյություն են բնածին պայմաններ, որպեսզի մարդու սրտում լինեն որոշակի տախիկարդիաներ, դրանք կարող են լինել գենետիկ պայմանավորված ստրուկտուրալ խնդիրներ, լրացուցիչ անցուղիներով պայմանավորված տախիկարդիաներ և գոյություն են տախիկարդիաներ, որոնք ձեռք են բերվում կյանքի ընթացքում այլ հիվանդությունների հետևանքով կամ ինքնուրույն որպես առանձին հիվանդություն։ Հնարավոր է որևէ կերպ կանխել սրանց առաջացումը։ Ժամանակին կատարված բուժօգնությունը, այսինքն պրոֆիլակտիկ բժշկական հետազոտությունները և պրոֆիլակտիկ աշխատանքները, այո, կարող են կանխել այս խնդիրների կամ զարգացումը, կամ գոնե խորացումը։ Իսկ բուժումն ինչպես է կատարվում։ Բրադիկարդիաների դեպքում, եթե դրանք սիմպտոմատիկ բրադիկարդիաներ են, եթե դրանք որոշակի հստակ բրադիկարդիաներ են, որոնք կարող են վտանգել կյանքը, բուժումը միմիայն սարքերի տեղադրումն է, այսպես կոչված pacemaker-ներ կամ սրտի ռիթմը վարող ապարատներ, սարքեր, որոնք կարող են թելադրել սրտին, թե ինչպիսի արագությամբ պետք է աշխատի օրվա ընթացքում։ Եվ սիմպտոմատիկ ու կյանքի համար վտանգավոր դանդաղասրտությունը այլ ճանապարհ չի ունենում սովորաբար բուժման։ Տախիկարդիաների դեպքում սովորաբար երկու ուղղություն գոյություն ունի՝ դեղորայքային, որոնք կարող են ուկնել որոշ տախիկարդիաների դեպքում, և միջամտական, այսպես կոչված աբլյացիաներ միջամտությունը, որի ժամանակ մենք օջախն ենք գտնում այն հատվածը, որտեղ առաջանում է արագ աշխատանք և հեռացնում սրտից։ Նաև որոշ տախիկարդիաներ նույնպես կարող են պահանջել ապարատների, սարքերի տեղադրումներ, այդ հիմնականում լինում են այն արիթմիաների ժամանակ, այն տախիկարդիաների ժամանակ, որոնք նույնպես կյանքի հետ անհամատեղելի են։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն ձեզ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, շատ ուշադիր հետևեք ձեր ամենակարևոր օրգանի, սրտի ազդանշաններին, ժամանակին հայտնաբերված հիվանդությունները շատ արագ բուժվում են և անհետանում, առողջ և զգոն եղեք։